Ես պատգամը մեր եղբայրը, Մուրատ եղբայրը, Իսկակյան, դրել է Facebook-ի էջում Խաչի տոնի արդիվ։ Կուզեմ, որ ուշադիր լսենք, Տերը թողորմի։ Ինչ է Խաչը։ Արդյոք գիտեք ինչ է Խաչը։ Սուրբ է Խաչը, դեղմամբ Արիան Աստծո կարի։ Հենարան է, երբ տկար ենք, ելարան է, երբ ընկած ենք, ապաստան է, երբ օգնած ենք, երբ գավազան և վահան է ընդեմ չարի, անմահական սուրբ սեղան է կենաց հացի, խավարան է բազմահազար մեր մեղքերի, Խաչը միակ բանալին է անհուն երկնի, բացված ճամփան սրբարանի, այն երկնարակ թագ է Աստծո տաճարների, պատվանդան է տիրոջ ոտքի, Խաչն է պսակ սրբոց վարքի, անչինչ կնիկ խորուրդների, պարտ ու պարծանք Քրիստոնյայի, Խաչը տիրոջ արյան կոծած դրոշակն է սուրբ պատերազմի, ռազմի դաշտը հաղթանակի, և Աստծո հետ հաշտության, վավերական սուրբ նշանն է խաղաղության, ի՞նչ է Խաչը, Խաչը Աստծո սիրո չափն է, Մուրադ Իսկանջան։ Ամեն։ Կիրակի շատ մեծ տոն էր, որը շարունակվում է մինչև եկող Կիրակի, հնեց ստացվեց, որ մենք շատ համառոտ խոսեցինք այդ տոնի մասին և քննարկող նյութի մասին, այսօր ուզում ենք մի քիչ ընդարձակ խոսենք։ Խաչվերած այրեն ուրիշ խոսքով նշանակում է խաչը բարձրացնել։ Տոնը հիմնված էր երեք հիմնական դեպքերի վրա, որ կատարվեցին։ Երեք դեպքերն էլ Օրմանյան Պատրիարքը նշում է իր գրքում, որպես հիմնարար տոն այդ տոնի համար, հիմնարար հենք, հիմք կամ փաստ։ Առաջինը ասեցինք արդեն Հակոբ տիարն եղբոր գործն էր։ Այդ ժամանակ մենք պետք է հասկանանք և դրանից հետո հռոմեական կայսրության մեջ մարդիկ վախեցին են խաչանել հերեսների, որտև կբռնեին ու կսպանեին։ Տարբեր բաներ են արել, բայց Հակոբոս Առաքյալը, որը շատ մեծ հեղինակություն ուներ Երուսաղեմում, խաչի նշանը սարքեց, դրեց, բարձացրեց և այդ շարականը երգեց «Խաչի քո երկիր պագանենք Տեր» ասելով։ Երկրորդը շատ կարևոր մի դեպք էր քրիստոնեական պատմության մեջ, Կոստանդիանոսի մայրը Սուրբ Հեղինեն, գնում է Երուսաղեմ, հարցուփորձ է անում, գտնում է այդ, որտեղ ավելորդ բաները գցում էին այդ աղբանոցը, և խաչը գտնում են, հրաշքներով բան, և այդ խաչը բերում են Սուրբ Հարության տաճար, դարձյալ բարձացնում են, մեծ ուրախություն է լինում ամբողջ կայսրության մեջ։ Երրորդ դեպքը խաչի գերության դեպքն էր։ Եվ որ պարսիկները տեսնելով այդ փոփոխությունը, գերի են վարում խաչը, և 610 թվականին, սեպտեմբերի 14-ին խաչը հասցնում են Կոստանդնապոլիս, մեծ ուրախությամբ բարձրացնում, ցնցություն անում ու երգում։ Հետաքրքիր է, որ այդ ժամանակ խաչը տանելուց տարել են Դարանագյազի Սուրբ Խաչ կոչվող սրբավայրով։ Այդտեղ փոս են փորել, խաչը այդպես դրել են, կողքը քնել են զինվորականներ, որպեսզի պահապան խաչի։ Չգիտեմ ձեզնից ով է եղել սրբարանում, միտեղ եկեղեցին է, միտեղ այդ խաչի դրաստեղը, որ գլուխը խփում ես գետնին, անենց հապուկ է գետինը, ու դու տենում ես տիրոջ ներկայությունը։ Այդ ներկայության մեջ է, որ մենք կարող ենք իրեն ավաղակել, մենք հավատում ենք, որ ինքը հիմա է ստեղը, որտեղ մենք խաչին երկրպագում ենք, փառաբանում, որովհետև հայ առաքելական եկեղեցու ընկալման մեջ
խաչը եւ Քրիստոսը նույնը։ Օրինակ ես 1976 թվականին աղոթք արեցի եւ Քրիստոսի արյունը, որ ես չէի տեսնում, բայց հավատում եմ, եկավ ու իմ բոլոր մեղքերը, անցյալի ու ներկայի, գիտակցված ու չգիտակցված, կամա եւ ակամա, գիտությամբ եւ անգիտությամբ գործած բոլոր մեղքերը ներեց։ Ինչ եք մտածում, ինչ եղավ այդ փայտի հետ, երբ որ Քրիստոսի արյունը թափվեց։ Եթե այդ արյունը 2000 տարի Երևանից մի հատ տղու կարա սրբացնի, մաքրի եւ հասարավոր հայորդիներին Աստծո զավակ դարձնի, այդ խաչի վրա թափված Հիսուսի արյունը սրբագործեց խաչը, ու նա դարձա զոհասեղան։ Երկրորդ կարևոր հանգամանքը Հիսուսն է պատմում։ Ասում է, ո՞նց եք դուք մտածում, ո՞րն է մեծ, զոհը թե զոհասեղանը։ Զոհասեղանն է մեծ, որ սրբացնում է զոհը։ Բայց Հիսուսի խաչելության դեպքում թե զոհը, թե զոհասեղանը նույն անձն է, որին մենք անվանում ենք Աստծո որդի Հիսուս Քրիստոս, մեր Տեր ու մեր Աստված։ Տերը այս գաղափարով մեզ ընդանալու, այս գաղափարով առաջնորդվելու մեզ շնորհ պարգևի։ Սրանք բաներ են, որ մենք չենք կարող մոռանալ, սրանք բաներ են, որ մեր համար շատ էական են, շատ կարևոր են և անուրանալի ճշմարտություններ են։ Մեկը կարա հավատացյալ լինի, մեկը կարողա չէ, բայց ոչ այդ հավատացյալը իրա հավատքով, ոչ էլ անհավատը իրա անաստվածությամբ չի կարա փոխի փաստը, դեպքը։ Օրինակ, քրիստոնեությունը հիմնված է երկու հիմնարար փաստերի վրա, որ անհնար է փոխել։ Առաջինը, բոլոր մարդիկ մեղավոր ենք, մենք բոլորս մեղք ենք գործում և Աստծո փառքից պակասել ենք, մենք կարիքը ունենք Աստծո հետ հարաբերության մեջ մտնելուց, որպեսի Աստված սրբի, մաքրի մեր մեղքերը, մեզ արդարացված կանգնեցնի Աստծո առաջ։ Սա քրիստոնեության հիմնական փաստերից մեկն է։ Այստեղ ոչ հավատքի բանկը, ոչ էլ, այստեղ կա փաստ։ Այս փաստը լրացնում է երկրորդ փաստի մեջ, որը մենք անվանում ենք հավատ։ Երկրորդ փաստը այն է, որ անփոփոխ մի հատ փաստը, որ 2016 տարի առաջ Հիսուս Քրիստոսը ծնվեց Սուրբ Կույս Աստված, Աստվածամորի, չէ՞։ Երբ որ 33 տարեկան էր, բռնեցին հրյաները ու խաչեցին, նա մահացավ, մահը ստուգելու համար նիսակը մցրեցին կողը, հա, և կողից արյուն և ջուր դուրս եկավ, և այդ դուրս գալը ոչ թե հոսելը ցույց տվեց, որ նա բավականին ժամանակ է, որ մահացել էր։ Քրիստոսի մահը ստույգ դեպք և իրողություն էր։ Մարդիկ չեն կարող այդ դեպքը, այդ իրողությունը փոխել։ Նույնպիսի իրողություն էր նրա երրորդ օրը հարություն առնելը, որով Աստված ցույց տվեց Հայրը, որ Քրիստոսով եղած զոհաբերությունը ինքը ընդունում է, երկինքը հաստատեց Աստծո որդու զոհաբերության ընդունելը, և մենք իշխանություն ստացանք Աստծո զավակներ լինելու։ Ուզում եմ այդ կիրակի նյութը մի հատ էլ կարդանք, մի հատ էլ կարճ խորհրդակցենք։ Եթե ես երկրավոր բաներ եմ ասում ձեզ, դուք չեք հավատում, ինչպես պիտի հավատակ ձեզ, եթե երկնային բաների մասին ասեմ։ Ոչ մի մարդ երկինք չի բարձրացել, բացի նրանից, որ երկնքից ցած է իջել, հենց մարդու որդին, որ երկնքում է։ Ինչպես Մովսեսը անապատի մեջ օձը բարձրացրեց, այդպես էլ պետք է մարդու որդին բարձացվի, որպեսի ով որ նրան հավատա, չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա, որովհետև Աստված այնպես սիրեց աշխարը,
որ իր միածին որդուն տվեց, որով նրան հավատա չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա, որովհետև Աստված իր որդուն չուղարկեց աշխարհ, որ աշխարհը դատի, այլ որ աշխարհը նրանով փրկվի։ Նա, ով հավատում է նրան, պիտի չդատապարտվի, և ով նրան չի հավատում, արդեն դատապարտված է, որովհետև չհավատաց Աստծո միածին որդու անվանը։ Եվ այս է դատաստանը, որ լույսն աշխարհ եկավ, մարդիկ խավարը լույսից ավելի սիրեցին, որովհետև իրենց գործերը չար էին, քանի որ ամեն մեկը, որ չար է գործում, ատում է լույսը, լույսի մոտ չի գալիս, որպեսզի իր արարքները չհանդիմանվեն, իսկ ով ճշմարտությունն է անում, լույսին է գալիս, որպեսզի իր արարքները հայտնվեն, թե դրանք Աստծով են կատարվել։ Հիսուսի խարոշչության իմաստը ինչ էր, ասում է այնպես, ինչպես Մովսեսը անապատում օձը բարձրացրեց։ Մովսեսը անապատում օձը ոնց բարձրացրեց։ Մովսեսը անապատում օձը կարիքից դրդված բարձրացրեց։ Մի քիչ առաջ տեսնում ենք, որ անապատում մարդիկ կարիք ունեին ջրի, և Աստված ջուր էր տալի։ Հետո տեսանք, որ երկնքից մանանա էր տալի։ Մարդիկ ասենք, գիտեք, մենք հոգնել ենք այս մանանայից, ինչ կլինի մեզ միստուր։ Անապատ տեղ, ես եղել եմ էլի անապատում, հենց այդ անապատում, որտեղ հրեաներն են եղել, դա աներևակայելի տեղ, որ կողմդ ուզում ես նայի, ինչքան ուզում ես նայի, նույն տեսարանն է, ոչ մի բան չկա։ Մենակ այդ Մերիպայի ջրերը, որ ասում են, այդտեղ մի քանի ծառ կար, ջուր կար այդտեղ, ավտոբուսն էլ վախեցան կանգնեցնել, որովհետև կասեմ սրանք անհավատ են ու կջարդեն ավտոբուսը, այտենց մոլերանդ մարդիկ էին, կրնավորներ էին։ Եվ ես մի օր այս հրյաները տրտնջացին Աստծոն են, ոնց որ մեր հայրը, այս ազատությունը, ինչի համար մեզ պետք էր այս ազատությունը, մենք քարշ էինք գալի կոմունիստական հասարակարգի ծուռ և մռայլ տարիներին, մենք սիրում էինք սուտը ու խավարը, ինչի էր պետք էս ազատությունը, ուխանակ մարդիկ վեր կենան, ոնց որ ուրիշ երկրներն են իրենց ազատությունը ստացած զարգացրել իրենց տնտեսությունը, իրենց մշակույթը, իրենց գրականությունը, գիրը, այն օրը հեռուստացույցով բան եմ լսում, այս ազատության տարիներին 3 անգամ շատ վեպագրվել, քան ամբողջ սովետական շրջանում։ Մարդուն հետաքրքիր չի փողը, փող ունի, նա ասել վեպագրել։ Ես չեմ ասում լավ ա, վատ ա, ինչ ա, սխալ ա, ճիշտ ա, բայց առաջ ոնց էին գրում, առաջ ասում էին անենց գրենք, որ շատ փող տան մեզ, ուրեմն աշխատում էին հաճո լինել, և Աստված Մովսեսի ժամանակ մի հետաքրքիր բան տեսա, այս պահպանությունը կար բանակի, մեկ էլ տեսան այդ պահպանությունը խախտվել ա, այս օձերը, կծող թունավոր օձերը սկսեցին հարձակվել մարդկանց վրա, տասնյակ տարիները տեղ էին, այդպես բան չէր անում, սրանք հասկացան, որ սա Աստծո պատիժն է։ Տեսեք, այսօր մենք ում ասես մեղադրում ենք, Ամերիկային, Եվրոպային, Ռուսաստանին, Վրաստանին, չգիտեմ ում, սրան են նրան, բայց չեք մտածում, որ այս բանը մեր մեղքերի պատիժն է։ Շատ կարևոր է, շատ էական է, որ մենք մտածենք, ինչից է այս բանը, այս դժբախտությունը, այս դժվար տարիները, որ եկել են, մեր մեղքի պատիժն է։ Եվ հրյաները ինչ արեցին դա, խելացի բան արին, տեսան այս օձերից պրծուկ չկա, հազարներով մահանում են, և սրանք գնացին Մովսեսի մոտ, ասեցին Աստծոն աղոտք արա, թող ես օձերն ու կարիչները վերանան, այսօր շատ մարդիկ նույն աղոտքն են անում, նույն գաղափարն են առաջ քաշում,
ասմեն որ աստված կա թնենց անի մեղք չնի այդտենց արել էր եւ հա եթե մի պարտեզում մեղք չկար եւ մարդիկ ուրախ երջանիկ ապրում էին ոչ մրսում էին ոչ էլ եւ նրանք հակել էին իրանց վրա քրիստոսի փառքը զովեր գեղեցիկ Քամի լինում էր ոչ թե մրրիկի նման, որ տանիքները տանի, ապա զով քամի էր լինում եւ մարդկանց սքանչելի վիճակների էր բերում։ Հիմա ինչ դուրս եկավ։ Մարդիկ մեղք գործեցին Աստծո առաջ եւ վրանդվեցին այդ սքանչելի վիճակից։ Ես երբ որ փոքր էի, հիմա քիչ են անում, տները որ ռեմոնտ էին անում, վերանորոգում էին, այս ծաղիկներ էին նկարում, անասուններ, սիրուն գույներ, գիտեք ինչ էին անում, ասում էին վախտին ասենց է եղել դրախտի մեջ, մարդիկ միշտ երազում են այդպես մի տեղ, եւ այդ տեղը չգիտեն ոնց արտահայտեն, ծաղիկներ են նկարում, այս են անում, այն են անում, տարբեր բաներով արտահայտում են այդ իրենց զմայլանքը Աստծո ներկայություն կոչվող դրախտի մեջ։ Ուրեմն, ինչպես Մովսեսը օձը բարձրացրեց, կարիքից ելնելով։ Ժողովուրդը ջրի կարիք չուներ, ժողովուրդը ջրի պաշար ուներ, ժողովուրդը հացի կարիք չուներ, որովհետև հացի պաշար ուներ, ժողովուրդը կծված, թունավորված լիքը մարդիկ ունեին, որոնք եթե բժշկություն չհասներ, նրանք պիտի կործանվեին ու մեռնեին։ Երկրորդ հետաքրքիր բանը, միշտ մարդը Աստծոն առաջարկում է իր բժշկությունը։ Եկան Մովսեսին ասեցին, Աստծոն աղոթք արա, թող էս օձերը, կարիճները, էս թունավոր բաները հետ քաշվեն, ոնց որ առաջ են։ Աստված բնավ չլսեց սրանց աղոթքը, ուղղակի փրկության միջոց տվեց։ Սա շատ կարևոր բան է, որ ոչ թե մեր մտածած միջոցը, մեր մտածած փրկությունն է Աստծո փրկությունը, ապա Աստծո մտածված ձևը, Աստծո կիրառած մեթոդը ու եղանակը։ Եվ Մովսեսը մի փայտ վերցրեց, այս փայտից պղնձե օձ կախեց եւ մարդկանց հայտարարեց, ում որ օձը կծի կարող եք նայել։ Օձը իրականացելու հատկությունով չվերացրեց Աստված, այդպես էր էլի։ Մարդիկ ստիպեցին օձերին հարձակվի իրանց վրա, որտեղ մեղք գործեցին։ Այսօր եկեղեցին մեզ նույն բանն է ասում, ասում խաչին նայեք, ձեր մեղքերի թողությունը պիտի ստանաք, նախկինում կատարված մեղքերի թողությունը։ Բայց հետագայում, երբ որ մենք Աստծո որդի, Աստծո զավակ լինելուց հետո մեղքեր ենք գործում, այլևս եկեղեցին մեզ ասում է, հիմա կա ապաշխարության խորհուրդը։ Ես ուզում եմ այսօր մի քանի բառ խոսեմ սրա մասին։ Ուրեմն ինչպես Մովսեսը անապատում օձը բարձրացրեց, Աստծո հրամանով բարձրացրեց, Աստծո կարգադրությամբ, Աստծո ուզելով եւ Աստծո հիմնարար մեթոդով։ Օրինակ, Աստված ասեց, ով որ նայի, պիտի փրկվի։ Մարդն ասում է, ես Աստծոն հավատում եմ, ինչա, փեդա էլի, չեմ ուզում նայեմ, այդ էլ քո գործն ախպեր, կմահանաս։ Այսօր ինչքան մարդիկ կան, որ Աստծո ձրի փրկությունը դժվարանում են ընդունել, սրտերի մեջ այսպես ցանկություն չկա դրա հետ հաշտվելու։ Կարևորագույն հաջորդ մեթոդը սա է, որ Աստված ինքը ձևը ասեց նայելու, նայեք ու կփրկվեք, նայեք ու կբժշկվեք։ Ոչ միայն պետքը, ամենակարևոր պետքը, կարիքը այն էր, որ նրանք բժշկվեին այդ թույնից, ապա կարևոր էր նաև ձևը, ինչպես կբժշկվեին, ինչպես կարող էին փրկվել, ինչպես կարող էին ազատվել այդ մահացու թույնից։ Սա շատ էական մի գործ էր, որ արեց։
Սա կարևոր հարց է, որ մեզնից յուրաքանչյուրը ընկալի է սանը, որ մեղքը Աստծո դեմ թշնամություն է։ Մեղքի բժշկությունը, որ ապաշխարության խորհրդով եկեղեցին մեզ առաջարկում է, մի քանի մասնակիցներ ունի։ Այդ մասերից մեկը զղջումն է, զղջալ արարքի համար։ Շատ քրիստոնյաներ կան, որ զղջում են իրենց արարքի համար։ Օրինակ Սահողը թագավոր էր, Իսրայելի վրա թագավոր ընելը հանակման չէր, սա Աստծո ժողովրդի վրա թագավոր էր, եւ սա զղջաց, որ ինքը ուզում էր Դավիթին սպանի, եւ մի քանի անգամ զղջաց ու բարձր ասեց, Հուդան զղջաց, որ Հիսուսին մատնել էր, ասեց, անմեղ արյուն եմ մատնել, Պետրոսը զղջաց, որ Հիսուսին ուրացել էր, դառն հեկեկալով լացեց, ուրեմն զղջումը ապաշխարության մի մասն է, բայց բուն ապաշխարությունը չի, ապաշխարության հաջորդ մասը սա է, որ մենք վստահենք Հիսուսին, որ ես մեր վիճակը տեսնելով, Հիսուս Քրիստոսի արյանը վստահելով, նրա արյունը կսրբի մեզ ամեն մեղքից։ Երրորդ շատ կարևոր մի կետ կա ապաշխարության խորհրդում։ Համաձայնվել կրել պատիժը։ Ովքեր, եթե դու ինձ շան սատական ես, արժանի եմ, դու սուրբ ես, ես պիղծ եմ, մեղա Աստծեմ։ Սա շատ լուրջ հարց է, որ մենք այս խոսքերով դավանում ենք, օրինակ ոնց ենք մենք ապաշխարության խորհուրդը, գնում ենք եկեղեցի, այս բոյովներս, ջաններս, տարիքներս առած ծունկի ենք գալի, չէ, ում առաջ, Աստծո առաջ, եւ մեղա ենք գալիսի զղջման մի պահը, բայց նաեւ մի կարևոր կետ կա այս զղջման մեջ, խոստովանության ու դարձի մեջ, որ ես խոստանամ, այլևս չանեմ։ Մեր ծանոթներից մեկը մի օր մեզ ասեց, ինչ կասեց, մեղ կգործեմ, հետո կգնամ խոստովանեմ, Աստված կների, չի ների, ինչ գիտեմ, որտև քո որոշումը տենա, որ մեղ կգործես, դու որոշում կայացնես, այդ այլանդակությունը, այդ բանը այլևս չանես, շատ, սա շատ կարևոր բան է։ Շատ կարևոր էր այս խաչի տոնի մեջ մի խաչի կարևոր գաղափարը եւս, որը մենք ուզում ենք այսօր շեշտենք։ Եթե մենք անկեղծ այս բաները անենք, սրճան, ապաշխարենք, դառնանք, որոշում կայացնենք այլևս չանելու, մենք Աստծոս լրացուցիչ շնորհք, շնորհքի վրա ենք ստանում, լրացուցիչ զորություն ենք ստանում, որպեսզի կարողանանք մեղքի դեմ կանգնել։ Օրինակ, չեմ համ ուշադրություն դարձրել եք մկրտության խորհրդի մեջ, երբ որ աշկերին յուղ ենք սում, մեռուն ենք սում, ասում է, մենք վստահություն ունենք, որ ես երեխեն էլ մահը չպտի տենա, այսինքն, պրծա, մահ չկա, իրան մեռնել է ինչը, գեղեցիկ մի դեպք, երբ որ մարդը միանում է հավիտենական Աստծոն։ Սա շատ կարևոր գաղափար է, որը մենք պիտի կարողանանք կյանքի կոչել, մեր իսկ ապրելով։ Սիրելի եղբայրներ եւ քույրեր, այս խաչվերացը, որտեղ մենք հիշում ենք խաչի կատարած գործերը, մենք տեսնում ենք մի քանի աստիճաններով խաչի գործը։ Առաջինը մենք տեսանք, որ մենք այլևս Աստծո առաջ ներկայանում ենք որպես արդարացված մեկը։ Մենք արդար չենք, բայց Աստծո արդարությունը պահանջում էր անմեղ մեկի մահը, եւ այդ անմեղը մեռավ մեր փրկության համար, որպեսզի մենք Աստծո մոտ արդար լինենք։ Երկրորդ, մենք տեսնում ենք խաչի վրա այդ զորությունը Աստծո, որ մեր մեղքերը կարող է թողություն տալ։ Սրա համար մենք գիշեր ցերեկ չենք դադարում Աստծոն ասելուց, «Փառք ես Տեր»։ Փառք Աստծո, բոլորս իրարի ասենք, փառք Աստծո։ Սա շատ կարևոր բան է, որ Աստված իր լուծումը տվեց, ոչ թե մեր մտքի ուզածը լուծումը, ապա իր լուծումը։
Երրորդ, մենք ազատվում ենք դևերի իշխանությունից։ Օրինակ, Հիսուսն ինչ ասում, ասում է Սատանան եկավ, բայց վրես բռնելու բան չունի։ Սատանան բռնելու բանը մեղքն է, ապականությունը։ Եվ չեմ զգացել եք, թե չէ, շատ խորագետ բան է Աստվածաշունչը։ Այս Պիլատոսը հայտարարում է որպես հռոմեական կայսրության արդարության ներկայացուցիչ, ասում է, ես այս մարդու վրա մեղք ու հանցանք չեմ գտել, չեմ տեսել, չկա, ձեր խոսքերով էլ չկա։ Սա շատ կարևոր հայտարարություն է։ Եվ այս հայտարարությունը իրավաբանորեն դարձնում է Քրիստոսին անմեղ միսով և նրա զոհը, հրկությունը, հրկագործությունը կարող է ընդունվել Աստծո առաջ, որ մեզ կարող է արդարացնել։ Հաջորդը խաչի կարևոր գործնեությունը, չեմ ամստեղից ով ատենց երես առ երես տեսեց Սատանային, Աստված ոչանի տեսնեք, սարսափելի բանը։ Ես որ եկա եղբայրները անընդհատ մեզ մեծերը, տարիքովները պատմում էին և մեզ մի հատ գաղտնիք էին սովորացնում, որ իմ կյանքում շատ կարևոր դեմ է, բան դեր խաղաց։ Ասում էին Հիսուս Քրիստոս կանչեք ու խաչանեք։ Ես էլ ասում էի, ինձ խոչի Երևանց է, բայց ես ինչ գիտեի վաղը Երևան, թե չէ։ Եվ մի օրը տենց սարսափելի այդ կերպարանքը տեսա, բայց ուզեցի Հիսուսին կանչեմ, ուղեղը չէր աշխատում։ Ուզեցի խաչ անեմ, ձերս չէր բարձրանում։ Առողջ ջահել տղա, 29 տարեկան ձերս բարձրացնում եմ, չի բարձրանա։ Ասի ոչինչ, ձախ ձերս բարձրացնեմ, ձախն էլ եմ բարձրացնում, չի բարձրանում, ես հանգիստ պառկած եմ։ Սա շատ մեծ զորություն է։ Այս զորությունը որտեղ է գրած, հիշում եք, Հովհաննես առաքյալը Պատմոս կղզում ասում է մեռելի նման են դա։ Չի կարող բարձրանալ, ձեր, ոտք, միտք, խելք, ամեն ինչ անջատվել է։ Եվ ասում է Աստծո զորությունը իջավ վրեց և ես ինձ ոտքի կանգնեցրեց։ Մեկ էլ իդ հսկա մի հատ բան էի տենը, պատի վրա, մեկ էլ ասեցի Հիսուս Քրիստոս փոքրացավ։ Ինձ ասեցի Հիսուս Քրիստոս Աստծո այդ զորությունը իջել էր վրեց, տեսա ձերս աշխատում է, իսկույն խաչ անեցի, Հիսուս ասեցի, կորավ գնաց, հետո տարբեր ձևերով աշխատեց կյանքս թունավորել, երբեմն հաջողվեց, երբեմն Քրիստոսի խաչով հաղթանակներ տարան Փառք Աստծո։ Ինչ եմ ուզում ասեմ, ուրեմն հաջորդ պաշտպանությունը, որ խաչը մեզ տալիս է վերջինը, այս պաշտպանությունը այս աշխարհի համակարգից։ Միշտ հիշեք, ով խաչեց Հիսուսին, աշխարհը։ Օրինակ, մենք այս ազատությունը նոր էր սկսել էին որոշ բաներ գրել, 91 թիվներ, հենց հիշում եմ 91 թե 92 չեմ կարա հիմա ասեմ, այդ բաները օրագիր չէի գրել, հենց դադարեցրել էի։ Այս Իրկուտսկում քաղաքի վրա խաչ էր եղած։ Այս զորքը մտածեց, որ սրանք Ամերիկայի գործերն են, ինչքան բան ունեն, այդ ռմբակոծիչ հանեցին, որ այդ խաչը վերացնեն, հա կրակին, կրակին, տեսան չի, իչան ձերները կտրին, իրիք որ խաչը մնաց։ Բայց ես ձեզ մի հատ գաղտնիք ասեմ, այդ խաչը միշտ կա, տեսնողը պետք։ Դուք մտածում եք Իրկուտսկի բոլոր այդ հրաման տվողները, թե գնացեք, խփեք, կրակեք, հա, դրանք դարձի եկան, չէ։ Կարող է շատ մարդ դարձի եկան, բայց նույն անաստվածության չար սիրտը մեր սրտերի մեջ է։ Ամերիկացիք Իրկուտսկում ի՞նչ գործ ունեն Սիբիրի կենտրոնում, կամ ամերիկացիք կարանան, ըտենց իրանց երկրում կանեին էլի։ Ուրեմն մենք տեսնում ենք, որ մեր միտքը կարա խավարած է, մեր խավար միտքը։ Օրինակ, հենարը ինքան հետաքրքիր խոսակցություն եմ լսում, մեկը ասում է, ինչի Աստված երկնքում աստղերով չի գրում Հիսուս։ Են մեկն ասում է, որ լեզով գրի։
Ինքը չինարեն գրի կորեական լեզվով, դա հսկա ժողովուրդներ են, կամ հնդիկների լեզվով գրի, ում լեզվով գրի, որ տեսնեն, բայց են մեկն էլ ուրիշ երրորդն էլ նստած ինձամ, տղեք ասում, աստված գրելը, Սահմոսի մեջ ասում է, երկինքը աստծո փառքն է պատմում, կլսես, կտենաս, էս էլ քո գործն է, աստված իրա գործն արելը, դուք մի հատ նայեք մի օր երկնքում, տեսեք այս սքանչելի աստղերը, նրանց փայլը, եթե դուք այստեղ աստծո ձեռքի գործերը չեք տեսնում, որտեղ ես, ես նոր էի դարձ եկել, շատ հետաքրքիր մի հատ դեպք եղավ, այն օր երեխեքին պատմեցի, ծիծաղում էին, ուրեմն ես տղեկից մեկը ասել, այ ախպեր, մարդը կապիկից առաջացել, ասի կարող է, էլ է, բայց ոնց է, որ ես ճապատի մազերը թափում, կապիկինը չի թափում, ասում էին, քանա մտածել, ճապատի մազերը թափել է, ասի կարող է, բայց ոնց է, ստեղների մազերն էլ է թափել, ասեց երևի շատ աննա է, ասեց ինքը զգաց, որ ինքը ընգել է մի մսաղացի մեջ և գնումը, ասից կնանիք, այսքի կնանիք կին կապիքները, աղջիկ կապիքները մազ ունեն, սովորական աղջիկները մաշուն են, մեկ-մեկ կարա աճի, հետի ուրիշ հարցա, բայց հետ ոնց է վերացել, եթե ես մազերի հարցը չեմ կարը մնցեմ, մնացած մեծ-մեծ հարցերը ոնց եմ լուծելու, շատ կարևոր է մեր կյանքի մեջ, որպեսի մեր կենսունակության մեր կյանքի հարցերը լուծենք, կյանքը Աստված է, և այդ կյանքը պահված է Քրիստոսի մեջ, մի օր հայտնվելու է, այս էլ խաչի վերջի խորհուրդն է, և երկնքում պետք է երևա մարդու որդու նշան, խաչը, և այս խաչը զորությունով պիտի երևա, Աստվածային փառքով պիտի հայտնվի, և այս Աստվածային փառքով հայտնված խաչը սքանչելի ողորմություն պիտի լինի մեր բոլորի համար, Տերը մեզ այս խաչի այդ վերջի զորությանը մասնակից դառնալու շնորհիվ, այս վերջերս իմ շատ մոտիկ ընկերուհիներից մեկը մահացավ, շատ տրտմեցի, բայց մի հատ ուրիշ բան մտածեցի, այս ժողովուրդը, որ գնում է գերեզմաններ, կամ մեկին ուզում է Մխիթարի, ինչ ասում, չեմ ասում, լսել եք, ասում է, հողը թող թեթևը լի, եթե հայերեն թարգմանեն, գիտեք ինչը, թող Քրիստոսի առաջի գալստին մասնակիցը լի, ասիք է, այդ քար մարդ դրել են վրեն, շուրպը դիկա չէ, չէ հիշեմ, Երուսաղեմ, որ Քրիստոս հարություն առավ, ասում է, շատ սուրբ ննջեցյալներ էլ հարություն առան, այդ քարերը, մարերը գլորվեցին, սրանք հարություն առան, այսինքը թող հողը թեթևը լինի, այսինքը Քրիստոսի այդ առաջի երկրորդ գալստյան ժամանակ արժանի լինի հարության փառքին, Տերը թող մեզ բոլորիս արժանացնի, ամեն։